Ադրբեջանցիները միտումնավորեն սահմանների վրա զոհեր տալիս։ Այսօր նման հայտարարությամբ հանդես եկան Արցախյան պատերազմի մի խումբ ազատամարտիկներ։ Նրանց ունեցած տվյալներով ադրբեջանցիները վաճառում են իրենց մահացած զինվորների օրգանները եւ միջազգային հանրությանը խնդիրն այլ կերպ ներկայացնում։ Չնայած բացահայտումներին եւ վրդովմունքի ալիքին, իրավապահ մարմիններն ու քաղաքական ղեկավարությունը պարտակում են հանցագործությունները միջազգային կառույցների տարօրինակ լռության ներքո։ Եթե Ադրբեջանը չի խնայում իր զինվորներին, ապա չի կարող դադարեցնել հայերի նկատմամբ սկսված ցեղասպանությունը։ Այսօր հայտարարեցին հայ ազատամարտիկները եւ հանդես եկան պաշտոնական Բաքվի ցեղասպանության մեքենան կազմականելու մասին պատրաստակամությամբ։ Տարածաշրջանի գրեթե բոլոր մասերում բարդ իրադարձություններ են ծավալվում, սակայն հայության համար առավել լուրջ մարտահրավեր պարունակող Ադրբեջանի հանրապետությունն է։ Ազատամարտիկները ավելի քան համոզված են, որ հայ-ադրբեջանական սահմանին կրակոցները չեն դադարի, քանի դեռ միջազգային հանրությունն իր հայտարարությունները ավելի հասցեական չի դարձնում եւ Ադրբեջանին ու Հայաստանին նույն ժարի վրա է դնում։ Շահագրգիռ կառույցները, որը կան աշխարհում, նրանք պետք է հանդես գան հայտարարություններով, ճնշումներ գործադրեն Բաքվի իշխանությունների վրա, ճնշումներ գործադրեն այն աշխարհաքաղաքական ուժերին, ում հանցագործ թողտվությամբ այս ամենը կատարվում է։ Փարանձեմ Վարդանյան, Սևակ Մեսրոպյան, IPWeb։